Պարոն Ավինյան, նախ ուզում եմ իմանալ քաղաքացիական պայմանագրի վարչության քասթինգը կամ այսպես ասած հարցաքննությունը անցել եք, դրական կտրվել եք, թե դուք հաստատում եք ստացել։ Երկրորդը, այս շրջանում գերատեսչությունները բոլոր պետական ճոխ պարգևատրումներ են կարծես իրականացնում, ազգային ժողովը, պաշտպանության նախարարությունը, քաղաքապետարանը պարգևատրումներ տվել է իր աշխատակիցներին, օրինակ ձեր անձամբ պարգևատրումը ինչքան է կազմել, ինչքան եք ինքներդ ձեզ պարգևատրել, եւ եկեղեցու հետ կապված, պարոն Ավինյան, ձեր դիտարկումները հարցեր են առաջացնում։ Դուք ասում եք, օրինակ, ներսից այո պետք է բարենորոգել եկեղեցին, բայց մենք տեսնում ենք լրիվ հակառակը նաև, որ իշխանությունն է խառնվում եկեղեցու հարցերին եւ իշխանությունն է որոշում, թե ինչպես պետք է բարենորոգվի եկեղեցին։ Օրինակ, վերջին Մայր Աթոռի, եթե իրավիճակին անդրադառնանք, դուք ինչ եք կարծում, դռները հարվածելը, կաթողիկոսի գերեզմանաքարի վրա կանգնելը, հայհոյելը, դա բարենորոգման ճանապարհ է։ Նախ անդրադառնամ ձեր երկրորդ հարցին եւ գիտեք, երբ դուք ասում եք, որ իշխանությունն է իրականացնում այդ բարենորոգումը, ես ձեզ հետ վստահորեն չեմ համաձայնի։ Իշխանությունը բարձրաձայնում է խնդրի մասին։ Իշխանությունը հստակ իր դիրքորոշումն է հայտնում եւ իրականում իր դիրքորոշումը ժողովրդի դիրքորոշումն է։ Եթե մենք այստեղ որևէ կասկած ունենք, եկեք հələ հարցում իրականացնենք, իրական հարցում իրականացնենք, որպեսզի հասկանանք, արդյոք այն ինչը որ տեղի ա ունեցել վերջին տարիներին մեր եկեղեցու հետ կապված, մեր եկեղեցականների հետ կապված, այն բացահայտումները, որոնք որ տեղի են ունեցել, այն հայտարարությունները քաղաքական, որ եկեղեցականները տարբեր ժամանակներում արել են, այս կամ այն մոտիվացիայից եւ կենտրոնից դրդված, արդյոք դրանք, արդյոք այդ ինստիտուտը չունի նորոգման կարիք։ Ես կարծում եմ, որ ժողովրդին հարցնենք, ես վստահ եմ, որ իրանք վստահորեն կասեն, որ ունի կարիք, եւ իշխանությունը ընդամենը բարձրաձայն, կներեք, թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ։ Այո, արել ենք, բայց դա չի կարևորը։ Իրականում կարևորը ճշմարտությունն է, եւ ճշմարտությունը միշտ պետք է լինի գերակա։ Եվ երբ որ ես ասում եմ որևէ ինստիտուտ, ինստիտուտներից պետք է նորոգվի եւ ժամանակի պահանջներին, ժամանակի տրամաբանությանը, ժամանակի հանրային, այսպես ասած, բաց, այս նամանավանդ այն դարում, երբ որ ինֆորմացիան հասանելի է ամեն մեկի մասին, ամեն ինչի մասին, եւ արդեն շատ բաներ հնարավոր չի կոծկել եւ թաքցնել եւ պահել մութ ինչ որ հատվածներ, պետք է համապատասխան այդ նորոգումը տեղի ունենա եւ այդ նորոգումը տեղի է ունենում հենց եկեղեցու ներսից։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, արդյոք ես ցուցակում ընդգրկված եմ, այո, ես ընդգրկված եմ ցուցակում քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Գիտեք, ձեր հարցը, ես հասկանում եմ, որ մեր որոշ գործընկերներին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ժողովրդավարական գործելաոճը շատ խորթ է։ Շատ խորթ է, այնքան խորթ է, որ չենք պատկերացնում, որ այդ որոշումը կայացնելու համար արդյոք մարդը պետք է լինի ցուցակում, թե չպետք է լինի, այդ ընդհանուր կանոնին ենթարկվում են բոլորը, եւ ես, եւ վարչապետը, եւ բոլորը։ Այսինքն բոլորս մեր հերթին կանգնել ենք ամբիոնին, ներկայացել ենք, պատասխանել ենք հարցերին եւ վարչությունը կամ հաստատել է կամ մերժել է մեր թեկնածությունը։ Հիմա եւ վարչապետի թեկնածությունը, եւ իմ թեկնածությունը, եւ շատ իմ գործընկերների թեկնածություն հաստատել է մեր վարչությունը։ Սա է այդ կանոնը, որը մենք ինքներս մեզ համար դրել ենք, որքան էլ որ այդ ժողովրդավար կանոնները որոշ մեր գործընկերների համար խորթ չլինեն։ Պարգևատրումների մասով պարգևատրումները տրվում են ըստ արդյունքների եւ իրականում Երևանի քաղաքապետարանը իր նախանշած արդյունքներից շատ բաներ ավելի գերակատարել է եւ բոլոր գերակատարած ստորաբաժանումները ստանում են համապատասխան պարգևատրում, բայց ուզում եմ նաև արձանագրել, որ այս տարի պարգևատրում ստանում են նաև մեր մանկապարտեզների աշխատակիցները, մեր Երևան ավտոբուսի վարորդները, այսինքն պարգևատրումը տարվա ընդհանուր ամփոփման տրամաբանությամբ ստանում են տենց շատ լայն քանակի և շրջանակի մարդիկ։